Հետզարգո նախագահություն, սիրելի գործընկերներ, Գերագույն խորհրդի վաստակաշատ պատգամավորներ, ՀԽՍՀ Գերագույն խորհրդի 12-րդ գումարման Գերագույն խորհրդի, որը դարձավ ըստեյության Հայաստանի անկախ հանրապետության առաջին Գերագույն խորհրդի վաստակաշատ պատգամավորներ, սիրելի գործընկերներ, ես տեսնում եմ նրանց մեծ մասը այստեղ են, և քիչ առաջ նշվեց նաև վաստակաշատ շատ մարդկանց, որոնք հրաժեշտ են տվել կյանքին, և բոլոր այստեղ հավաքված սիրելի գործընկերներ, շնորհավորում եմ բոլորիս անկախության 34 ամյակի կապակցությամբ, հրճագագրի անկախության 34 ամյակի կապակցությամբ. Ես նշեմ, որ հենց այս դալիճում 34 տարի առաջ իսկապես ազդարարվեց պատմական գործընթացի սկիզբը, հայոց անկախության գործընթացի սկիզբը, և հենց այդ Գերագույն խորհուրդը նախանշեց, ընդունեց հրճագագիրը, պատմական, այս շատ կարևորագույն փաստաթուղթը, որի 12 կետերում ուղենշվեցին սոցիալ-տնտեսական, հասարակական, քաղաքական, մշակութային կյանքի այն ուղենիշները, որոնք սկիզբ դրեցին հայոց նորանկախ պետականության։ Այսինքն 70 տարի առաջ արդեն առաջին հանրապետությունից հետո իսկապես այդ ժառանգությունը փոխանցվեց երրորդ անկախ հանրապետությանը, իսկ դրա սկիզբը դրեց հենց այդ Գերագույն խորհուրդը։ Դրա առումով ես պետք է նշեմ, առանց անկախության հրճագագրի մասին խոսելիս հնարավոր չի հրճագագիրը ներկայացնել առանց պատմական ակնարկ կատարելու հենց այդ Գերագույն խորհրդի նստաշրջանին, որտեղ ընդունվեց հրճագագիրը։ Նշեմ, որ հայ ժողովրդի 2 տարվա արցախյան ազատագրական ծանր ու հետևողական պայքարում հայ ժողովրդը չկորցրեց իր ողջամտությունը, ոչ միայն դուրս չեկավ պայքարի սամրադրական շրջանակներից, այլև ավելի համախմբվեց, դարձավ միասնական։ Սեփական ուժերի նկատմամբ հավատն ու վճռականությունը առաջ մղեցին ազգային անկախ պետականության վերականգնման խնդիրը։ 1990 թվականի նոր ուժով ծավալվեց համաժողովրդական շարժումը, այդ ժամանակ շրջադարձային փոփոխություններ տեղ ունեցան հանրապետությունում։ Հիշենք, որ 1990 թվականի Գարնան Հայաստանում նախապատրաստում էր ՀԽՍՀ Գերագույն խորհրդի ընտրություններին հայ կոմկուսը, հայոց համազգային շարժումը, մյուս քաղաքական ուժերը առաջադրել են բոլոր գրեթե իրենց տեղնացումները, ընդրատարածքին ստեղծվել նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում։ Արցախի հարցում մի կողմից ՀԽՍՀ ղեկավարության միտումնավոր քաղաքականությունը, մյուս կողմից հանրապետական կուսակցական ղեկավարության չափից ավելի զգուշավոր գործնեության հետևանքով հայ ժողովրդը կորցրեց հավատը կոմունիստական կուսակցության հանդեպ, դրանից մեկտեղ լայն թափ ստացան ազգային շահի իրականացման ուղղված ժողովրդավարական շարժումը, որ վայելում էր ժողովրդական զանգվածների վստահությունը։ Այդ ամենը հանգեցրեց հանրապետության քաղաքական կյանքի արմատական ու շրջադարձային փոփոխությունների։ Վերջիններս սկզնավորվեցին Հայաստանի Գերագույն խորհրդի 1990 թվականի մայիսի 20-ի և հունիսի 3-ի կայացած ընտրություններով, որոնք տեղի ունեցան մեծամասնական ընտրակարգով։ Ավելի քան 70 տարիների ընթացքում հանրապետությունում առաջին անգամ անցկացվեցին ժողովրդավարական այլ ընտրանքային ընտրություններ, որին մասնակցեց նաև Արցախի հայ բնակչությունը։ Ընտրական պայքար հիմնականում ընթացավ ՀՇ-ի և ՀԿ-ի միջև։ Վերջինիս պատգամավորների թեկնածուների ցուցակներում նախկինի պես գերապատվություն տրված էր կուսակցական անվանակարգի ներկայացուցիչներին։ ՀՇ-ը առաջադրած և նրա կողմից պաշտպանվող տեղնացուների ճնշող մեծամասնությունը, այդ թվում նաև Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի գրեթե բոլոր անդամները ընտրվեցին հանրապետության Գերագույն խորհրդի կազմում։ Լոնդիր պատգամավորների թվում է նաև ԱԻՄ-ի հիմնադիր նախագահ Հայաստանի անկախացման գաղափարի կարողության համար երկար տարիներ խորհրդային բանդերում ու ճամբարներում արգելափակված և վերակառուցման ժամանակաշրջանում ԽՍՀՄ-ից վտարված Պարյուր Հայրիկյանը, ով վերադարձել էր հայրենիք։ Հենց նրա անմիջական ղեկավարությամբ անկախության թերթը մեզ դեր խաղաց ժողովրդի մեջ անկախության գաղափարները սերմանելու գործում։ Նշեմ, որ խորհրդարանի անդամ դարձավ նաև անկախության գաղափարի մեկ այլ նվիրյալ, կոմունիստական վարչակարգի կոմից այլախողության մեղադրանքով քանս ազդագրման դատապարտված Հայաստանի վերջին կուսակցության հիմնադիր Աշոտ Նավասարդյանը։ Պատգամավորը ընդդրվեցին նաև մի շարք այլ նախկին քաղբանտարկյաններ, ինչպես նաև 11 հոգի Արցախից։ Նորնդիր խորհրդարանը, որը կազմված է 260 պատգամավորներից,
նշված 271 իսկապես պատգամավորները հետագայում լրացվեցին, սկսեց գործել հուլիսի 20-ից։ Թեև այդտեղ կոմունիստական թվական գերակշռություն ունեն կոմունիստները, պատգամավորների 60% կոմկուսի անդամներին, սակայն նրանց հիմնականում մշակական պատգամավորների ազդեցության ներքո հենց սկզբից տարանջատվեցին և չկարողացան մեծամասնապահովել։ Դա մասնավորապես դրսևորվեց Հայաստանի գերագույն խորհրդի նախագահային դրությունների ժամանակ, երբ քվեարկության դրվեց ԱՇԵ վարչության նախագահ Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի անդամ Լևոն Տեր-Պետրոսյանի և Կենտկոմի առաջին քարտուղար Մովսյանի թեկնածուները։ Մի քանի փուլ քվարկումից հետո խորհրդարան 50 թվի օգոստոսի 4-ին գերագույն խորհրդի նախագահ ընտրեց Լևոն Տեր-Պետրոսյանին։ Օգոստոսի 13-ին Հանրապետության խորհրդի նախարարների խորհրդի նախագահ նշանակվեց Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի անդամ ԱՇԵ վարչության անդամ Վազգեն Մանուկյանը։ Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի մյուս անդամները ՀՇ ներկայացուները, գիտեք, Արշանամարզ Բարսերին Հանրապետության օրեստի գործադիր մարմինների գրեթե բոլոր կարգավորական պոստերը։ Դրանով փաստորեն Հայաստանում վեճ դրվեց կոմիտեի ֆրակցիան 70-ամյա իշխանության և իշխանություն անցավ ՀՇ-ին։ Հայաստանի նորընտիր իշխանությունները ձեռնամուխ եղան անկախ պետականության կերտմանը 1990 թվի օգոստոսի 23-ին Հանրապետության գերագույն խորհրդի առաջին նստաշրջանը հանգամանալի քննարկումից հետո ընդունեց հրճագգիր Հայաստանի անկախության մասին պատմական կարևորագույն փաստաթուղթը։ Այս կարևորագույն փաստաթուղթով խորհրդարան արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, ելնելով մարդու իրավունքներին համընդհանուր հրճագգրի սկզբունքներից և միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդական ավանդույթները, խնդի դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծում, հրճագում էր անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Անկախ պետականության ստեղծումի միտված այդ իրավական փաստաթուղթը բաղկացած էր 12 կետից, նախաշնում էր Հայաստանի քաղաքական, տնտեսական, մշակութային զարգացման հիմնական ուղենիշները։ Նշեմ, որ դեռևս ՀՀ գերագույն խորհրդի օգոստոսի 4-ի որոշմամբ Հայաստանի անկախության հրճագգրի նախապատրաստման նպատակով պատգամավորներից ստեղծվել էր 15 մարդուց բաղկացած հանձնաժողով։ Հրճագգրի մշակման հանձնաժողովի գործնեության առաջինույթ սկսած Հայաստանի տարբեր քաղաքական ուժերից գերագույն խորհրդի ներկայացվեց հրճագգրի 5 տարբերակ։ Հանձնաժողովի նախաձեռնությամբ փաստաթղթի կազմման աշխատանքների ներգրավեցին հումանիտար ոլորտի մասնագետներ։ Շուտով քաղաքական տարբեր ուժերի կողմից ներկայացված տարբերակների թիվը հասավ 1 տասնյակի։ Գերագույն խորհրդի հանձնաժողովը քննարկման ներկայացրեց ՀԿ Կենտկոմի Համալրական Իրավունք Միության, ՕԴԱ-ի, Հայաստանի Հանրապետական Կուսակցության և մի շարք այլ քաղաքական կազմակերպության մշակած հրճագգրի նախագծերը։ Ներկայացված բոլոր նախագծերն ունեին որոշակի ընդհանրություններ, որոնք կարելի է բաժանել երկու խմբի։ Առաջին խմբի տարբերակները մեծ մասամբ կազմված էին հուզական հենքով, անցյալի հրապարակախոսական վերլուծության հիման վրա և առաջարկում էին պետաիրավական բնույթի միջոցառումներ։ Երկրորդ խմբի տարբերակները աչքի էին ընկնում իրավագիտական նկատելի մակարդակով քաղաքական կորեկցիայով առաջարկվող վերափոխումների հիմնավորվածությամբ արբնական բնույթով։ Հանրապետության լան շրջանակներին առավել մեծ հեղինակություն է վայելում երկրորդ խմբի Հայաստանի քաղաքական կարգավիճակի մասին ավելի իրատեսական ու ժամանակից պաշտոնային ավելի համապատասխանող տարբերակները։ Հայաստանի լիակատար քաղաքական ինքնորոշումը հիմնականում պաշտպանում էին Հայաստանի գերագույն խորհրդի արմատական ժողովրդավարական թևը։ Նրանք բացառում էին ամենաչնչին զիջումներն անգամ կենտրոնին։ 1990 թվականի օգոստոսի 7-ին հրճագգերի կազմող գերագույն խորհրդի հանձնաժողովը, հիմք ընդունելով հիմնական խնդիրներ շուրջ, առանձին դեպքերում նիսկ իրար հակասող ու տարբերակները մշակեց, ամբողջացրեց գերագույն խորհրդի քննարկման ներկայացրեց հրճագգերի 3 նոր տարբերակ։ Դրի իման վրա էլ կազմվեց հրճագգերի վերջնական տարբերակը, որը քննարկվեց օգոստոսի 2020-ի նիստին։ Գերագույն խորհրդը օգոստոսի 23-ի նիստում, երբ ընդամենը հաշված ժամեր էր մնում հրճագգերի պաշտոնական ընդունմանը, բանավեճեր էին ընդանում այդ ժամանակ փաստաթղթի վերջնական անվանման հարցի շուրջ։ Շրջանառվում էր վերնագրի 5 տարբերակ, որոնք քվեարկության արդյունքում ձայների մեծամասնությամբ 159 կողմ հայ ժողովրդի համար բախտորոշ այդ փաստաթուղթ անվանվեց հրճագգերի Հայաստանի անկախության մասին։ Անհրաժեշտ է նշել, որ հայոց գերագույն խորհուրդը իր գրեթե բոլոր որոշումները ընդունում էր բանավիճի մթնոլորտում, իսկական ժողովրդավարական կարելի ասել գերագույն խորհուրդ էր, որտեղ առանց քննարկման,
առանց բանավեճի ուղիղ իմաստով եմ ասում, որևէ հարց չի լուծվել եւ նույնի ժամեր է տևել այդ քննարկումները։ Այս առումով ես ասեմ գերագույն խորհրդի մասին, ես նախապատրաստել եմ առանձին աշխատություն առաջին գերագույն խորհրդի նվիրված, որտեղ ավելի հանգամանորեն եմ խոսում այդ քննարկումների եւ բանավեճերի ծավալման մասին, որտեղ մենք չենք տեսնում իհարկե կոնկրետ այսօրվա ազգային ժողովի այդ ղեկավար խմբակցության ուրեմն քաղաքականության արդյունքում։ Այլ կերպ ասած, իսկական ժողովրդավարական նորմերի իրականացումը ամրագրված էր գերագույն խորհրդում։ 90-ի օգոստոսի 23-ին գերագույն խորհրդի հերթական նիստում հրճագիրը վերջնական տեսքով դրվեց քվեարկության, որի արդյունքում 153 կողմ 2-2 ձեռնբաց ձայներով այն ընդունվեց։ Գերագույն խորհրդի քարտուղար Արարասագյանը հրճագիրի ընդունմից անմիջապես հետո արտադրելով իր տեսակետը նշեց, հրճագիրը պատմական քաղաքական մեծ նշանակություն ունեցող փաստաթուղթ էր։ Հաջորդ օրը առաջին գումարման գերագույն խորհրդի նիստում պատգամավորները կրկին անդրադառնով հրճագիրի վերջնական խմբագրումից հետո դրեցին նոր քվեարկության, որը ընդունվեց 152 կողմ 2 ձեռնբաց ձայնով։ Հենց այս նիստում տեղի ունեցավ խորհրդանշական հայտնի իրադարձությունը, երբ Հայաստանի անկախության մարտին հրճագիրի վերջնական տեքստը մեծ հանդիսավորությամբ հրապարակեց գերագույն խորհրդի պատգամավոր Արամ Մանուկյանը, Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրի անվանակիցը։ Խորհրդարանը արտադրելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հրճագիրի սկզբունքներից, միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմից, կեսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 89-ի դեկտեմբերի 1-ի հայկական խսի Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին Հայաստանի գերագույն խորհրդի Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 18-ի մայիսի 28-ից տեսված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծում, ազդարարում էր անկախ pedagogական հաստատման գործընթացի սկիզբը։ Գերագույն խորհրդը իրականացրել պատմական կարևոր քայլ ազգային pedagogական կուրսից 70 տարի անց, հրճակելով Հայաստանի անկախությունը։ Դժվար է չհամաձայնել այդ շրջանում Հայաստանի գերագույն խորհրդի քարտուղար Արաս Սահակյանի հրճագիրի ընդումից հետո արտահայտած տեսակետին, որում նա ներկայացնելով պատգամավորական ողջ կորպուսի համոզմունքը նշել էր. Այս հրճագիրը իրոք պատմական քաղաքական մեծ նշանակություն ունեցող փաստաթուղթ է, եւ որքան էլ տարբեր կողմերից մեր ընդդիմախոսները կոչ են անում լարված իրադրության պայմաններում դատարեցնել նշաշրջանի աշխատանքը, զբաղվել կոնկրետ գործերով, պատգամավորները գիտակցելով իրենց պատմական առաքելությունը, այդ ցարագույն սուրբ բանավեճերի պայմաններում կարողացան ընդունել այսպիսի լուրջ պատմական փաստաթուղթ։ Փաստորեն անկախության հրճագիրով սահմանվեցին քաղաքական տնտեսական գերակա արժեքներ, որոնք փարոսի դեր պետք է կատարեն Հայաստանի հետագա ողջ ընթացքի համար։ Այդ փաստաթուղթով հայ հասարակությունը դեպի ավագան ուղղորդելով համամարտկային հնչեղության հիմնարար սկզբունքներ հրճագեցին ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, մարդու հիմնարար իրավունքները, առաջնորդելով քաղաքական գերակա արժեքներով հրճագիրը ավետում էր անկախ Հայաստանի կառավարման սկիզբը։ Հայկական գերագույն խորհուրդը հրճագում էր անկախ pedagogական գործընթացը։ Հրճագիրի բացառիկ պատմական նշանակությունը կայանում էր նրանում, որ այդ փաստաթուղթը Հայաստանի անկախ pedagogական հաստատման գործընթացը սահմանեց որպես հասարակության կյանքի, հասարակական քաղաքական և սոցիալ-տնտեսական բնագավառում իրացվելիք արմատական ձեռնարկումների ամբողջություն։ Այդ փաստաթուղթով որոշակացվեց հանրապետության ներքին ու արտաքին կյանքում ազգային գերակա շահերով առաջնորդող քաղաքական ինքնիշխանության ընթացքը։ Միջալուց ասեմ, եւ ժողովրդավարության լավագույն դրսևորում էր նաեւ ցեղասպանության մասին 11-րդ կետի ընդունումը, որտեղ չնայած ընդդիմադիր ղեկավարության նաեւ ընդդիմադիր կեցվածքին, քվեարկության արդյունքում ընդունվեց 11-րդ կետը, որտեղ արձանագրվեց, որ Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում հայոց ցեղասպանության ընդունման փաստին եւ միջազգային ճանաչման առումով սա շատ կարեւորագույն ամրագրում էր։ Այն միջալոց նշեմ, որ հենց այդ առումով էլ միայն ոչ միայն այն ընկավ սահմանադրության հիմքում, ոչ միայն հետագա սահմանադրական փոփոխությունների մշակման առումով հրճագագիրը կարեւորագույն ուղենիշ հանդիսացավ, այլ պատմական առումով այն դրեց նորանկախ pedagogական սկիզբը ըստ էության։
Եվ այսպիսով ամփոփելով նշենք, որ ըստ էության անկախության հրճգրի նաև պատմական նշանակությունը ամրագրելով ծրագրային բնույթի ակտ ամրագրելով այդ այն դրեց նաև բարեփոխումների ռազմավարության սկիզբը հավասարակշարժ վերակառուցումների հասարակական կյանքի բոլոր հիմնական կառույցների ժողովրդավարացման քաղաքացիական հասարակության իրավական սոցիալական պետության մարդու իրավունքների հարկման սկզբունքների հիման վրա։ Շնորհակալ եմ։